Առաջի անգամ լսելով Արա Գևորգյանի Ադանաս ստեղծագործությունը, շատ մեծ ցանկություն ունեցա կատարել եւ ցանկություն ունեցա դուետ լինի, ու հետաքրքիրն այն է, որ միանգամից որոշեցի, մտքովս անցա, որ Մհերի հետ պիտի կատարեմ այդ երգը։ Իհարկե առաջարկեցի Մհերին, եւ Մհերի հետ որոշելով Արա Գևորգյանին նույնպես տեղյակ պահեցինք եւ ձայնագրեցինք երգը, եւ ապա նկարանեցինք շատ գեղեցիկ մի տեսահոլովակ։ Այս համերգը երեխայի ծննդի նման սպասված էր, և բոլորս ակնկալում էինք, որ կստացվի լավ համերգ, և իսկապես լավ համերգ ստացավ։ Մհերի հետ, որոնց հետ նա աշխատել է, և պարողների, և երգիչների եւ երաժիշտների, բնականաբար բոլորին նա չէր կարող ընդգրկել այդ մի համերգային ծրագրի մեջ, եւ եղան ինչու չինչու տհաճ խոսակցություններ, բայց դա իր որոշումն էր, եւ ես մտածում եմ, որ իբրև արվեստագետ ինքը ունի իրավունք որոշելու իր անձնական քայլերը, որովհետեւ դա իր համերգն է, եւ կա տենց արտահայտություն մենա համերգ, դա իր մենա համերգն էր, նա ինչ ուզեցավ այն էլ արեց։ Նախ ողջունում եմ մեզ բոլորիս, որովհետև մենք հենց հիմա մի քանի րոպե անց պետք է դիտենք հետաքրքիր համերգային իրադարձություն, մշակութային իրադարձություն, որը որ մեր իրականությունում կա։ Ուզում եմ խոսել Մհեր երաժիշտի, Մհեր երգիչի, Մհեր մարտեակի, մարտահարալացի մասին, որը որ բավականին երկար տարիներ իր անձնական, այսպես ասած, ներդրումն ունի այս ամենի մեջ, եւ ես ուզում եմ խոսեմ այն մարդու համար, ում ճանաչում եմ շատ վաղուց։ Մենք ունեինք ամենամասսայական պարային բեմադրությունը, որտեղ մոտ շուրջ 200-ից ավել երեխաներ էին մասնակցում, 200-ից ավել մասնակիցներ ունեինք։ Ես ուզում եմ խոսել, որ այն երեխաները, ովքեր մասնակից էին այդ համերգի, նրանք տոնի մասնակից էին, նրանք համերգի մասնակից երեխաներ չէին։ Նրանք մասնակցում էին Երևանի տոնին, Երևան երգի, Երևան իրական դեմքի ներկայացմանը։ Տարիներ արդեն ճանաչելով իրան, հասկանում էի, որ պետք է մի երգ գրվենք, դուետ ունենայինք սեփական երգով, և իհարկե դա ստացվեց մեր մոտ, որը կոչվում է You Are My Life։ Իսկ մեր տեսահոլովակից հետո իմացա, որ շուտով մենա համերգն է լինելու, և անչափ ուրախացել եմ, քանի որ ամեն պրոֆեսիոնալ երգիչի երգու համար դա երևի ամենա, ոնց ասեմ, պլանկա ռուսերեն սենց ասեմ, որ ինքը ունենում ամենա համերգ են էլ որտեղ օպերայի դալիճում, Երևանի կենտրոնում։ Ես կարծում եմ, որ կա Բրաջանը, թողեք հետո վիդեո կարեք, կեսից դեռ տանեք իրաց մասը, որտեղ դուք եք անում։ Բացառիկ արտիստներից է, որը որ ամեն պահ հետաքրքրվում է իր համերգի յուրաքանչյուր էլեմենտով, իր համերգի յուրաքանչյուր բեմադրությունով, բացի հետաքրքրվածությունը, նաև ցանկություն է ունենում մասնակցություն ունենալ համարի մեջ։ Ասեմ, ցավոք Հայաստանում շատ քիչ են այդպիսի արտիստներ, որոնք որ հետաքրքրված են այդ ամեն ինչով։ Իսկ երբ որ արտիստը հետաքրքրված է լինում, բնականաբար այն մյուսները, ովքեր որ մասնակցություն են ունենում իր բեմադրության մեջ, էլ ավելի շատ են ոգևորվում։ Իսկ Մհերը հենց այդպիսին է։ Должны были исполнить песню, наш дуэт совместный. Эта песня зародилась несколько лет назад. Мы создали ее, это очень чувственная, красивая песня о брате, о сестре, о семье.
Что касается концерта, конечно же, я была очень счастлива узнать о том, что я буду принимать участие. Вообще, последний раз я принимала участие на его концерте 17 лет назад, когда я была совсем маленькая. Каждый раз, неважно, это было давно, каждый раз для меня это волнительно. Каждый раз я очень сильно волнуюсь и переживаю, потому что для меня это очень ответственно. Очень ответственно выступать перед большой аудиторией. На данном концерте я впервые вышла на сцену оперного театра, на сольном концерте Мегера. И, естественно, мне было волнительно. Ну и, конечно же, Мегер, он очень строгий брат. Мне было очень радостно и приятно, когда я узнала, что я буду участвовать на сольном концерте моего любимого брата. Առաջարկ ստացանք, որ Դիմայան Իվեստը երգի հետո պետք է բեմադրություն անենք, շատ հետաքրքիր ստացվեց և շատ ուրախացանք, որ նա մեզ վստահեց ամենագլխավոր երգերից մեկը, Դիմայան Իվեստը, ոնց որ շեշտեցի, փորձեցինք շատ սիրուն բեմադրություն անենք, ինձ թվում է ստացվել է. Նաև կցանկանայի խոսել Ժորայից, քանի որ բեմադրության ամբողջ գաղափարը տվել էր ինքը, ոնց պետք է արվի, որտեղից ով պետք է դուրս գա, որ պահին որտեղ ով պետք է գտնվի։ Մի խոսքով Ժորային ևս շնորհակալություն, որ վստահեց հենց մեզ։ Ժորա ջան, շնորհակալություն։ Առաջ հերթին ես ուզում եմ ինչ-որ շնորհակալությունը հայտնել Մեհերին, որը մեզ վստահեց առաջի հենց հանդիպումից ամբողջությամբ պրոյեկտի կազմակերպումը տեխնիկական առումով և անցկացումը։ Եվ մեզ հետ համատեղ ամիսներ շարունակ աշխատեց յուրաքանչյուր երգի, յուրաքանչյուր կատարման տեխնիկական լուծումների վրա և յուրաքանչյուր երգին համար նախապատրաստվեց առանձին անիմացիոն ֆայլեր, յուրաքանչյուր օր մեզ մոտ անցկացվում էին խորհրդակցություններ կազմակերպչական առումով, որը շատ կարևոր է այսպիսի մեծ համերգների կազմակերպման և ճիշտ անցկացման համար։ Այս համերգի ժամանակ օգտագործվել են ավելի քան 180 քառակուսի LED էկրաններ, 70-80-ից ավել լուսային տեխնիկա։ Ամեն դեպքում մենք բոլորս միասին արել էինք ամեն ինչ, որպեսզի հենց արդյունքը լիներ սա։ Արդեն մոտ 2 տարի է Մհերի հետ որոշել ենք անել վենահամերգ և պարզ այդ 2 տարվա ընթացքում անընդհատ ինչ-որ նոր իդեաներ է արտնանում, նոր բաներ ենք մտածում և անընդհատ ցանկը երգերի մենահամերգի վաղթ անընդհատ նոր երգեր էր մտնում, կար երգեր, որ հանում էինք, բավականին երկար աշխատանք էր այն առումով, որ երկար պատրաստվել ենք այս մենահամերգին։ Համերգին օգնել են մեզ շատերը, մեր ընկերները, մեր մտերիմները, պարզ է վիճվել ենք շատ հարցերում, եկել ենք մի հայտարարի, ցանկը կազմվել է և սկսվել է այդ ռիպիտիցիա հասկացողությունը։ Որոշել ենք նույնիսկ էկրանների վրա, թե ինչ պետք է, ինչ անիմացիա պետք է լինի էկրանների վրա, թե ինչ լույսային էֆեկտներ պետք է լինի։ Երբ որ համերգի ընթացքում դու ստանում ես, արդեն ընթացքում ստանում ես SMS-ներ, բոմբա է, լավ է, և համերգից հետո էլ ստանում ես լիքը զանգեր շնորհակալություն բարով, դա կարելի ասել, որ համերգը ստացվեց այն ինչ որ մենք երազում էինք, ինչ ուզում էինք ստանայինք։ Պրոյեկտը կոչվում էր Դիմայան Իվեստը։ Մենք սկզբից պարզագրվեց երգ, դրանից հետո նկարեցինք տեսահոլովակ, որը կոչվում էր Դիմայան Իվեստը։ Եվ երրորդ քայլը արդեն համերգն էր, որը կոչվում էր Դիմայան Իվեստը։ Ամեն մարդը գտավ իր համար ամենա հուզիչ և ամենա կամ ուրախ կամ ամենա լավ պահը, որը միջ այսօր, միջ ես կարծում եմ ու երկար օրեր դեր կհիշեն և ամեն հանդիպելուց կասեն, գիտես ինչ եմ հիշում համերգից, այս պահը, դա ամենահաճելի պահն է և դա մեր աշխատանքի արդյունքն էր։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորին,
լավ ընկերական ձեռք մատուցելու համար։ Վերջապես կայացավ այն մենահամերգը, որին ես շատ սպասում էի, ու վերջապես կայացավ այն նախագիծը, որին մենք բոլորս ենք սպասում, եւ իմ գործընկերները եւ այն մարդիկ, ովքեր մասնակցում են այդ համերգում։ Շատ հուզված էի ու շատ պատրաստված էի, հենց հետաքրքիր էր, թե ոնց պետք է անցնի այդ մենահամերգը, բայց կարծում եմ, որ հեռուստադիտողը կդիտի այդ համերգը եթերում, իր կարծիքը կհայտնի։ Իմ կարծիքով եւ իմ գործընկերների կարծիքով եւ այն մարդկանց կարծիքով, ովքեր մասնակցել են համերգին, հանդիսատեսի կարծիքով, համերգը իրոք ստացված էր։ Ես շատ-շատ ուրախ եմ, հույսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Դիտեք, հենց հիմա։ Դեկնայք և պարոնայք, դիմավորեք, սիրված երգիչ, լավագույններից մեկը հայկական երաժշտական իրականության մեջ, Մգեր Արմենիա։ С тобой не думали тогда, любовь всегда сложней найти, чем потерять, а мы не смогли наше счастье удержать. Кто, кто мне заменит тебя? Кто сможет, кроме меня, сердце тебе подарить? Как же нам быть? Ведь никто законов любви не менял. Я все бы на свете отдал, лишь бы остаться с тобой, только с тобой, только с тобой. Что было, то прошло, не стоит вспоминать. Но я молю тебя, дай мне шанс все поменять. Я знаю, нелегко навстречу сделать шаг. Мне без твоей любви не прожить уже никак.
нужна мне эта жизнь, если ты не рядом. Я кричу тебе, остановись прощальным взглядом. И если ты сейчас закроешь дверь, отпущу тебя. Но поверь, я умру, ведь я дышу только тобой, лишь только тобой. Кто? Кто мне заменит тебя? Кто сможет кроме меня сердце тебе подарить? Как же нам быть? Ведь никто закон от любви не менял. Я все бы на свете отдал, лишь бы остаться с тобой, только с тобой, только с тобой. Лена! Знаю, мы синдзуай.
Հնչում են քո աչքերը կրակոտ, երբ դու ժպտում ես ես, խելագարվում եմ ես, լրում է աշխարը, որ քո ձայնը Անուշիկ լսի նորից, նույնիսկ համրում է տես, արևը քո փայլի. Կտանեի այն հինայգի, որտեղ ծիծաղը չէ լռում, որ ձեր մի մարդ միշտ պահպաղակ էր վաճառում. We'll be right back.
փայլում էին փայլում ու ամենուր ուրախ մարդիկ էին քայլում Շո վալետ։ Շնորհակալություն։ Եկեք երեխաներին ավելի լավ ծապ տանք։ Ой. Как-то жарко стало. Вчера была хорошая погода. Сегодня был дождик. Но я знаю, что это абсолютно нам не помешает. А знаете почему? Потому что вы самые лучшие зрители. Вот поэтому. Я бы сказал, как вам бы они рекомендовали. Меня здесь шат урах на горе. Айсор, карогем нерканал здесь хамар. Айсор, ирек интамар шат каревор оре. Кареворе нерамар вор вец тари арач егав им верчин мен Америка. Вору на вилвац эр Арно Бабаджанянин. Ель ви шатер тек лесел. Овкер кам мартикан айстех карове неркаен егел. Եվ այսօր ինձ համար այնքան կարևոր համերգ է, քանի որ այս համերգում հնչելու են այն երգերը, որոնք հատուկ ստեղծվել են, գրվել են ինձ համար։ Իսկ ամեն արտիստի համար դա շատ շատ կարևոր է, որ քո երգերն ես երգում, որ քո երգերն են հնչում ձեզ համար։ Իհարկե ես չեմ կարող չերգել այսօր այն երգը, որը շատ եմ սիրում։ Այս երգը ունենով շունչ, քանի որ հայերեն տարբերակով էլ է, բայց կարևորը, որ սա գեղեցիկ երգ է և գրված է լեգենդի կողմից, Առնո Բաբաջանյան, Նոկտյուրն։ Между мною и тобою гул небытия, звездные моря, тайные моря. Как тебе сейчас живется, вечная моя, нежная моя, странная моя. Если хочешь, если можешь, вспомни обо мне, вспомни обо мне, вспомни обо мне. Хоть случайно, хоть однажды вспомни обо мне. Долгая любовь моя. А между мною и тобой века, мгновенья и года, сны и облака. Я им к тебе лететь сейчас велю, ведь я тебя еще сильней люблю. Ես այսօր ուզում եմ քեզ համար լուրաղոթել, համբույրդ ջերմ հիշել և բույրը քո առնել։ Միթե չես լսում սիրտս ինչպես է բաբախում, քեզ է այն կանչում, քեզ է միշտ հիշում։ Այս կյանքում միայն ինձ պետք են քո աչկերը ջինջ, պետք չէ ինձ ոչինչ, դու ես ամեն ինչ, առանց քեզ արևը երկնքում չի սպասում, բայց սե
Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ну как вы? Знаете, сегодня я назвал этот концерт, это вообще проект. Проект, когда есть новый диск, есть новая песня, есть новый концерт, он абсолютно новый, который называется «Ты моя невеста». Почему невеста? Ну, потому что основа семьи начинается с невесты. И поэтому я сегодня решил, что сегодняшний день – день семьи. Вот поэтому и так и назвал. Спасибо. Tultvek Yerkelde Samar Nor Yer Սվում է այգ աբացը, նա ժպտում է արդնանում, և ժպիտն այն օրդնված է, իմ մտքում կամ է կանում, բաժանման պահին գրկում է, շշնջում միջ հանդիպում, ես գիտեմ նա ինձ սիրում է, իմ մտքում կամ է կանում. Վերապրում է մի ողջ դար մեկ վարկյանում, ես թաքուն խոստովանում եմ, իմ մտքում կամ է կանում, և նույնիսկ եթե կողքիշ ես, մտովի չեմ բաժանվում, քո ժպիտը հմայիչ է, իմ մտքում կամ է կանում. Իրար համար ենք, մենք ապրում այս աշխարում, բաժանել մեզ անհնար է, իմ մտքում կամ է կանում, արջևում երկար մի կյանք է, և հոգում հավերժ գարում, շիկահեր մարգակն է, իմ մտքում կամ է կանում.
Շնորհակալություն։ Երկե շիկայս էր, բայց լավիկն էր, մտենեք, դակայ կրասիվայ դիվչկա։ Ես ուզում եմ ողջունեմ, այստեղ ներկա է մեր շատ սիրելի բոլորիս կողմից առաջին տիկինը Ռիտա Սարգսյան, Ռիտա Ալեքսանդրովնա, добрый вечер, я вас приветствую, я пытался найти, где вы сидите, понял, что вы в восьмом ряду, я в восьмом ряду, Я вас приветствую, спасибо, что вы пришли, вы приходите на все мои концерты, для меня это очень приятно видеть вас среди всех гостей. Я вас приглашаю в общую мемлес верчапес, я скажу вам, без верка она линия вперед, и я вас мег генетик верка. Եկավ լույս ճառակեց, սրտերը մեր ջերմացան, լուր հասկացանք, որ այս կյանքում մենք իրար համար ենք ծնված, ու հիմա սերն է որ կա, կա և հյուսում է մի մեծ ապագա, սիրո փոքրիկ մի մասնիկ ձեզ, հույզերից այս առատ մի թրթիր ձեզ, Բարի քաղցը ուշ ձեզ նվեց Սիրուց այս մեզ մի մասնիկ ձեզ Այս առատ հույզերից մի թրթիր ձեզ Մի բարի անմոռաց քաղցը ուշ ձեզ նվեց Չեմ դադարի լուր կմայից ես չի արքի Երջանից ու գերի տարոսով, ու հիմա սերն է որ կա, կա և հյուսում է մի մեծ ապագա, սիրո փոքրիկ մի մասնիկ ձեզ, հույզերից այս առատ մի թրթիր ձեզ, մի բարի քաղցը ուշ ձեզ նվեց Քրիկ մի մասնիկ ձեզ, մույզերից այս առատ մի թրթիր ձեզ, մի բարի քաղցը ուշ ձեզ նվեր, սիրուց այս մեծ մի մասնիկ ձեզ, այս առատ հույզերից մի թրթիր ձեզ, մի բարի ամորա քաղցը ուշ ձեզ նվեր. Ժամանակ առաջ, մի քանի տարի առաջ, ինձ հրավիրեցին դասավանդել երաժշտական ոճաբանություն մշակույթի պետական քոլեջում։ Առաջին անգամ ես ներկայացա այդտեղ որպես դասատու, ուսուցիչ եւ ասեմ, որ դա շատ պատասխանատու բան է, սովորացնել, ճիշտ սովորեցնել, լավ սովորեցնել եւ ասեմ, որ մենք ունենք շատ նաղանդավոր երիտասարդ երգիչ եւ երգչուհիներ եւ Ուծե ժամանակ անցնի, դուք նրանց նույնպես բնականաբար կճանաչեք։ Եվ ես հիշում եմ այդ տարիները, երբ ես սովորում եմ Ռուսաստանում, շատ հետաքրքիր տարիներ, դպրոցի տարիներում, եւ այդ վիճակից, այդ հետաքրքիր պահերից ծնվեց եւս գեղեցիկ երգ՝ Վերջին զանգ։
ես մեր հոգում, խինդու տաղից մի ասին է, արցունքի միջից նայում, ջերմ ժպտում ենք մենք իրար, մեր մեջ հուշերն են նույն վար, ուրախ դուսկուլ նույն խոհերը, իսկ շուրջը տակ հայացքներ են, դեմքեր էր այնքան հարազան։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազան դպրոց խենց մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, դպրոցի տարիները, բարձրացնենք ձեր ձեռքերը, այն հետաքրքիր տարիները։ Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր, այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր, և սրտերում մեր հիմա ուրիշ հույսեր, երազներ կան, այսօր հրաժեշտի օր է, բայց եվ տոն մի նոր հանդիպման։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց խենց մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, Ես Սրկիսյան եւ մշակույթի պետական քոլեջի սաները իմ ուսանողները, մեր բոլորիս։ Ես Սրկիսյան, спасибо большое. Спасибо, что пригласил работать. Եվ մեկական ծափարություններ։ Եվ թվում
ընթացքում քեզ ես կտեսնեմ եւ դու ինձ կժպտաս կասես ահա եկել եմ կփարվեմ ես քեզ հայրի վարքյան կարոտում եմ մտքերում խոսում ու ժպտում եմ քեզ եմ ես սպասում հայրիկ սիրելի Родных, когда вижу, хорошо. Привет. Шнуракаутсюн. Спасибо большое. Спасибо большое. Спасибо. Спасибо большое. Спасибо большое за цветы. Шапицу экрана. Ես Խարությունյան Արսյանն եմ, ապրում եմ Մարիս Միրանյանի մարզանը, 15 տարեկան։ Երեք տարեկանից ապրում եմ մարզանը։ Ես մասում էին, հենանով այս պանումը կարահանեին, երազում էին, ամա կարիս էլ իչ էին կարահանում։ Մի տարի ես մասում, ամենասակը իրան եմ սիրում, ոս մեկի չմ սիրում, երկիսներին, բաց իրան, որ իրան երկերը նսում էր, նսում նացում էր. Thank you.
Բարև ձեզ։ Մանկատունը որտեղ է, չէիք ասել։ Այստեղ է, շնորհակալություն։ Ես պատրաստ եմ։ Արի, նստիր, նստիր, ես էլ մյուս կողմից գամ նստեմ, այ նստիր, Մհերը մեզ մի ձայնագրություն է թողել, որ անպայման դու լսես, որտեղ զանգեց ուշանում է, բայց հիմա այդ ձայնագրությունը լսենք, ես գնամ, հա, տեսնենք ինչ է ասում Մհեր ջան, Մհեր ջան մի հատ խոսիր, ես տրեն խի ուշացավ է, ուվ, լսում ենք Մհեր ջան. Արուսիկ ջան, ես շատ ուրախ եմ, որ վերջապես մենք կհանդիպենք, ես ուրախ եմ, որ դու այս հանդիպմանը սպասել ես, ինձ էլ ինձ համար է դա շատ կարևոր, բայց ես չեմ պատկերացնում, թե դու ինչքան ես ինձ սիրում, սիրում ես դու ինձ արդյոք, որ չես նույնիսկ հասկանում, որ այս պահին ես եմ վարորդը այս մեքենայի, եւ մենք արդյունում շատ ժամանակ միասին ենք գնում, բայ Մհեր ջան, բրավո, չեի սպասում, ես ինչ դավանակ ընկալ էր, բայց չճանաչեցի, չէ ինձ Արուսիկ, չէի ճանաչի, չէ, միշանցը շատ բարձր է, միշանցը։ Որ այս ինչ բարձր է։ Ինչ բարձր է։ Մայ մամոնջան։ Վախեցա։ Հիմա իմ է վախեցա, հա։ Ես այսօր մենակ իրա համար եմ, հետո կպատմես լավ, գնա մրցեցիր արդեն։ Շնորհակալություն, ասեմ, որ Արուսիկը 3 տարիկանից ապրում է Մանկատանը և նա միշտ երազել է, որ նշիրծ են ընձյան տարի դարձ, իրա մաման պապան չեն եկել, միշտ պապիկները է տեղել, բայց ես ուրախ եմ, որ մենք բոլորս միասին, Տիկին Ռոզա Ծառուկյանի այս պրոյեկտը բոլորս միասին կարող ենք ողջունել միայն, ողջունել և ևս մեկ անգամ ողջունել, ես ուզում եմ այստեղ դուք բարձր ծափահարությունը ողջունեք հենց Արուսիկին։ Այդ։ Եթե դու լացիս, ես էլ եմ լացիս։ Մենք ենք կոնտանիքը, այս բոլոր ժողովուրդը, մեր երկիրը, մեր պետությունը, ես եմ քեզ հետ, տերշմավունն է քեզ հետ, բոլորս միասին իրար ետենք։ Եվ ես այսօր ուզում եմ քենց քեզ համար երգեմ։ Այսօր ուզում եմ, որ դու ուրախանաս, արի, արի, ես քեզ մի հատ փոքրիկ նվեր ունեմ, սա քեզ։
Զիմու քո նկարն է, հա՞։ Լավ նկար է, հիշում ես այդ օրը։ Ասել դես շատ համարցակ աղջիկա։ Ես ճիշտ ասեմ, կարուսելներից ահա որ վախենում եմ, բայց իր համար նստել եմ։ Եվ քեզ համար ուզում եմ երգեմ, դու ծնվել ես ու քո ծնունդը բարի է։ Բարի ծնունդ, բարձր ծափարություններ։ Արուսիկ, արուսիկ, հուզված է, ճանապարհենք, արուսիկին, արի ես քեզ օգնեմ, գնանք, վերցնեմ քո նվերը, ահա, գրացի, արի։ Դրում ես իշկան ծաղիկ դեր է քեզ նվիրը, ահա, լապամանդիկ։
Սա է քոտերան։ Շնորհավորում եմ, շնորհակալություն, տեր ժան, ջավայր ժան, շնորհակալություն ձեզ, որ իրականացնում եք այս նախագիծը միշտ մեր երեխաների հետ։ Շնորհակալություն, տեր ժան, ինձ ձեզ, շնորհակալ եմ շատ, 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 շնորհակալ եմ իհարկե Տիկին Ռոզա Ծառուկյանին։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ձեր բոլորի դեմքերը տեսնել, ձեզ լսել։ Barriere come di Macaria.
Շնորհակալ եմ։ Լավ է դրամատրությունը, գնացին։ Սիրահարվել եմ, այս երգը նվիրվում է բոլոր սիրահարվածներին, ուրեն սիրահարվածները։ Ավետ Բարսեղյան, դի նաշ վլուբլյոն դի մայլչիկ, դե դի։ Կյանքնին տխուրու անիմաս, դարձավ կարծես սիրո երաս, ես կեզ տեսա հասկացա սիրահարվել եմ։ Մի անգամից արև ծակեց, մի անգամից լարուն բացվեց, ծարու ծաղիք մի անգամից ծաղկեց։ Իմ հասեյով սերն է եկել, մի բարկյանում կյանքն իմ պոխել, ես շոպոտվել եմ ու ինձ կործրել եմ, սիրահարվել եմ։ Իմ հասեյով սերն է եկել, մի բարկյանում կյանքն իմ պոխել, ես շոպոտվել եմ Սրելեմ, սիրահարվելեմ։ Ակցունում է բոլոր սիրահարվածներին։ Լույս է թվում գիշեն այսօր, չկա թաղից, չկա կարող, ես կեզ տեսա սիրտն իմ նորից, նորից երկում եմ։ Ես մոռացել եմ ամեն ինչ, սերեր ինձ պետք ու էլ ոչինչ, ես կեզ գտա, հասկացա, սիրահարվել եմ։ Իմ հասեյով սերն է եկել, մի վարկյանում կյանքն իմ փոխել, ես շփոթվել ինձ համար հոգիս,
չեմ տեսել քեզ նման բնավ ես, հավատասեր իմ ամենալավն ես, ես երազել եմ եւ հասել եմ քեզ. Սիրտս անվերջ երգում է, սերը իմ երդում է, անունդ անմար սեր է, ապրում ես իմ սրտում, ողջ աշխարհը մեն է, միասին ենք այս կյանքում, անունդ սիրո հուր է, պահում եմ իմ սրտում, սերը մեր ամուր է, միասին ենք այս կյանքում. Սամար իմ լույսն ես, ոչ մի քամի էլ չի բաժանի մեծ, սիրո ուղին ընկեր հինտես դարձավ ինձ ու քեզ, քեզ գրկելիս աշխարը իմն է, սերդ կյանքից իմ էլ ավելին է, իմ սիրելին ես, ես սիրում եմ քեզ. Սիրտս անվերջ երգում է, սերը իմ երդում է, անունդ անմար սեր է, ապրում է իմ սրտում, ողջ աշխարհը մեն է, միասին ենք այս կյանքում, անունդ սիրո հուր է, պահում եմ իմ սրտում, այս պահին ուզում եմ հավիրեմ այդ բեմը հարթակ մի մարդու, որին շատ-շատ սիրում եմ, քանի որ նրան ճանաչում եմ այն պահից, երբ որ նա ծնվեց մեր ընտանիքում. Ես ուզում եմ հավիրել այստեղ իմ քույրիկին, հարազատ քույրիկին, ներկայացնեմ ձեզ, նա նոր քայլեր է անում, նա ունի գեղեցիկ անուն և գեղեցիկ յուրահատուկ կեղծանուն. Դիմավորեք իմ հարազատ քույրիկին, Ռոզա Ֆինգեր! Սպայոն, սպայոն, մեր նոր երգը, որը նվիրվում է բոլոր քույրերին և երեխաներին, հարազատ հոգի! Սնես իմ շողնես, իմ նուրպնես, կաղցրու անուշնես, շատ սիրունես, կեզ հետ եմ ամեն նոր, ամեն ժամ, ուր էլ լինեմ ես, իմ սրտում ես, դու մայրիկից տրված իմ նվեր, շատ եմ սիրում կեզ, իմ տանկը կեզ, հոգի եղբայրու գույր, աշխարհին սիրով կասենք իլուր, որ հպարտենք երջանիկ, ընկերներ ենք ընտանիք, միասին ենք ինչ էլ որ լինի,
песню, нашу песню. Небо молю, чтобы с нами лишь добрые вести были вместе. Брат и сестра, словно два ручья, звездочки две от созвездия. Роза Филберг! Розочка, спасибо! Шагалтюн, цапарутюн, Розаин! Самый арачи еркнен! Из айс еркнен бирвуме болор еркбайнерин! Браджа! В Москве, а ты в Ереване. Расстояний нет для родных друзей. Нас поддержат все, Россия и Израиль. И в Тбилиси также наши братья есть. Нас поддержат все, Россия и Израиль. И в Тбилиси также наши братья есть. Братчан, скажи мне, как твои дела? Братчан, весь мир открытый для тебя. Братчан, куда бы жизнь нас не бросала, брат тебя не бросит ни за что и никогда. Брат тебя не бросит ни за что и никогда. От Бога, только верь в себя и больше не грусти. А в беде любой брат твоя опора, лучшие друзья, что ни говори. А в беде любой брат твоя опора, лучшие друзья, что ни говори. Братчан, скажи мне, как твои дела? Братчан, весь мир открытый для тебя. Братчан, куда бы жизнь нас не бросала, брат тебя не бросит ни за что и никогда. Брат тебя не бросит ни за что и никогда.
нас не бросала. Брат тебя не бросит ни за что и никогда. Брат тебя не бросит ни за что и никогда. Братчан, расскажи мне, как твои дела. Братчан, весь мир открыт для тебя. Братчан, куда бы жизнь нас не бросала. Брат тебя не бросит ни за что и никогда. Брат тебя не бросит ни за что и никогда. Շնորհակալություններ պարողներին, Նարեկ պարային համույթ, շնորհակալություն ձեզ, Նաստիշու գալասավ աշին, ինչպես է տրամադրությունը, լավ է, վերևում լավ է, վերևում չեմ տեսնում, վերևը, մի կիշտ տխուր ավոնց որ վերևը, մի ռոպե, ես ուզում եմ լսեմ ամֆիթատրոնի մեր սիրելի հյուրերի ձայները, Համաձայն չեմ, ամֆիթատրոն, ոտ էտը դրուգոյ ձելա, ոտյակ, իհարկե պարտեր, պարտերը մի քիչ ինձ ծանր ծապտվեց, я этого не понимаю, что это такое, вы же пришли на мой концерт, я же вас всех люблю, я же вас всех пригласил, я вижу очень много гостей, которые пришли, спасибо вам большое. Для меня очень радостно, что здесь находятся мои коллеги, мои друзья, с кем я работаю, с кем я дружу. Ну, даже с кем я иногда ругаюсь, а их тоже приглашаю. Ведь это же правильно, надо же приглашать всех. Люблю вас! Шлагалтюн! Прошу, маэстро! Твой линей, ты уже
մեծ ուրիշի Դուսինե Մովսյան Ավել Վարսեգյան Ադանա քաղաքում Օսմանյան կայսրության ամենամութ օրերին սկսվեց ողբերգություն, որը հիմք հանդիսացավ հայոց ցեղասպանության։ 1915 թվականին 1.5 միլիոն հայեր դաժանաբար սպանվեցին, որովհետև չէին դադարում հավատալ Քրիստոսին։ Հայոց ցեղասպանությունը կազմակերպող ոչռագործները մինչ օրս չեն մեղադրված և չեն դատապարտված, սա է պատմությունը։ Հին Կիլիկայի ծոցում դու բազմած, ինչպես արծիվ մերի մատանա, երկնքից լազուր օդդ ջինջ մաքուր, հրաժարվեցին իրենց կյանքից և իրենց տեղը գտան Աստծո մոտ հավիտենական կյանքում։ Եթե նույնիսկ աշխարհը մոռանա, Աստված կհիշի նրան չարչարանքները, նրանք այլևս չեն չարչարվի, քանզի Աստծոյան որդին Հիսուս Քրիստոսը, որը մահացավ ու համբարձվեց, կլինի նրանց հովիվը և կուղեկցի դեպի զուղալ աղբյուրները ու կմաքրի արդյունքները նրանց աչքերից, և նրանք փարվելով Աստծո գահին կերքեն Աստծո երգը, եղել է կա
և միշտ կլինի։ Այստեղ եմ իմ մայրիկը, պապա չկարողացավ գալ Մոսկվայից, գործեր ուներ, ես ողջունում եմ, մամջան, շնորհակալություն, որ դու կաս իմ կյանքում, սիրում եմ քեզ շատ, միշտ լավ լինես, առողջ լինես, կարևորը մեր գլխից անպակաս, և ես հիմա ուզում եմ երգել մի երգ, որը նվիրվել է մի շատ շատ հետաքրքիր լավ մարդուն, մի շատ լավ մայրիկի, մեծ ընտանիքի մայրիկ, ես շատ ուրախ եմ, որ այս երգը կատարել եմ տիկին Սուսաննա ձեզ համար, սիրում եմ ձեզ նույնպես, և այս երգը նվիրվում է բոլոր մայրիկներին, Анечка, твоей маме. Չրակ, իմ անուշ
աշխարհ ժպիտով քնքուշ բարությամբ անդադար մեզ տալիս ես հույս դու ապրիր մեզ հետ անհոգ տարիներ երկար դու օրև ես շողացող քո սիրով անմար իմ մայրիկ իմ լույս էյակ թագուհի միակ դու մեր տան խաղաղ ռեշտակ Вот красиво, как приятно. Спасибо большое за цветы. Сколько цветов. Вы знаете, я все цветы уношу домой. Полурай старый гнерит на моем тун. Хабатацек. Вы вот помогаете, да? Спасибо вам большое, ребята, что помогаете. Ой, спасибо. Еще одна мамочка наша, Карочка. Спасибо большое, дорогая. Тебе второго надо уже рожать. А, ты уже беременная. Все, мужа в армию не заберут точно. Вот успели, молодцы. А что, все цветы надо убрать, да? Давайте еще раз поаплодируем всем тем людям, которые мне помогают в этом концерте. Спасибо большое, ребята. Երջերսն վեց մեկ երկ, մենք նկարահանեցինք տեսահոլովակ, շատ հետաքրքիր յուրահատուկ երկ է, նման չէ այն երկերին, որոնք որ ես երկում եմ, բայց շատ լավ երկ է, և մեծ սիրով ուզում եմ այս պահին ձեզ նվիրել, You are my life. Настал сейчас наш долгожданный час, будто бы кто-то все решил за нас. Скажем любви слова, Боже, как ты прекрасна, да ты моя, ты согласна. Женою навсегда, слышишь ты, жизнь моя. You are my life, and all my life is you, just you. You are my life, and all my life is you, just you.
and all my life is you, just you. Քոնե կյանքս ու դու իմ կյանքն ես դու, միայն դու. Спасибо огромное! Счастье! Великое счастье знать человека так долго-долго лет. И сегодня только... Вау-вау-вау! Это мои племянники! Это мои племянники! Немец и мулатка. Какая у тебя необычная семья! Такая же необычная, как и ты! Браво! Merci, merci! Thank you, thank you! Thank you so much! Знаете что? Такое счастье иметь дело с профессионалом. Это безумно радует нас всех, потому что нести так высоко, знаете, искусство, музыку, профессионализм и гордиться, что есть у нас вместе с вами такой артист. Мегер Армения! You are my life! You are my life! Thank you! Thank you, Жан-Алчу. Спасибо огромное. Я вас очень люблю. Я раскрываю свои крылья. Проиграет небо или я, твои ресницы словно лилия остались на губах. Я заставляю тебя силою поверить в мои руки сильные,
ты снова стала моей милою. У неба на глазах мы с тобою такие разные, словно солнце и луна. Я встречаю рассветы атласные, ну а ты в ночи одна. Мы с тобою навеки связаны, нас связала тишина. За это мы небу обязаны. Наполненные странными мыслями, на облаках начертаны песни. Я пою их для тебя, заполню мобильными письмами, зимою осенними листьями, шальными и пьяными вишнями, твою душу навсегда. Мы с тобою такие разные, словно солнце и луна. Я встречаю рассветы атласные, ну а ты в ночи одна. Мы с тобою навеки связаны, нас связала тишина. За это мы небу обязаны. Мы с тобою такие разные, словно солнце и луна. Я встречаю рассветы атласные, ну а ты в ночи. С тобою навеки связаны, нас связала тишина. За это мы небу обязаны. Прости. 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 Красивым ангелом, пусть у вас в жизни всегда вас охраняют ангелы. Еще один ангел у нас в Сочи. Спасибо. Сказочного света, ты моя новая планета, и стала ты моей судьбой неземною. Стала ты всех роднее во вселенной моей, и два сердца бьются вместе. Вместе ты моя невеста, половинки сердца вместе. Для тебя одной, милая, молитвой тихо прошепчу. Ты моя невеста, две половинки сердца вместе. В мире не умел так никто любить, как я тебя люблю. Ты моя невеста. Для
смерть, оберегая беззаветно за тебя. Все отдам на свете, и в море глаз твоих растаю, дорогая. Я не могу поверить, ты невеста моя. Вместе для тебя одной, милая, молитвой тихо прошепчу: ты моя невеста, две половинки сердца вместе. В мире не умел так никто любить, как я тебя люблю. Ты моя невеста. Шнагалчун, красивая невеста. О, вот еще одна невеста. Спасибо большое. Спасибо, Марочка, за цветы. Спасибо, что пришла. Спасибо. Ануш Алексанян. Эске шат сирю мэм гидес. Вроде в душ шат лав ерке рез грюм. Ев шат лав. Ес урах эм, вор ес ашат умэм шат лав хэгин агнери хэт. Авет Барсегян, Арсен Барсамян. Բոլոր այն մարդկանց հետ, ում հետ ես աշխատում եմ, ես շատ ուրախ եմ, Վահրամ Պետրոսյան, եկեք ծապտանք լավ հեղինակներին, այո, մենք ունենք լավ երկերի հեղինակ, և ևս մեկ երկ, գրված է այդ երկրը, երկերը շատ հետաքրքիր են ծնվում, գիտեք, ընտանիքներում են ծնվում, դրա համար ինձ համար այսօր ընտանիքը շատ կարևոր է, և այս երկը ծնվեց մի հատ շատ լավ ընտանիքում, իմ շատ սիրելի, ձեզ ազատ, ձեր ընտանիքում. Սուրախ եմ, ես ոչին լուբլու, լավ եղեք, երջանիք և առողջ, սիրո հեքիաթ, ձեզ համար։ Aleluya, yes. Kesed kesed.
բացեք ճամպան լուսավոր կյանքի։ Մայիչ եչի Սոնե Սիրվեր, Սանուշկու, պասիբա։ Yeah.
Elvina Bacalhau. Եսմի չվայ սերկը կատարեմ, ես ուզում ասել, որ ես շատ սիրում եմ, ես շատ սիրում եմ, որ այն ժամանակ 2008 թվականին ես ներկայացրեցի Հայաստանը Նովոյե Վալնա մրցույթում, դուք ինձ, իմ ազգը, իմ ժողովուրդը ինձ ընդունեց և ինձ հետեր. Ես շատ սիրում եմ, ես այդ երգը ուզում եմ նվիրեմ այն հերոսներին, այն զինվորներին, ովքեր պաշտպանում են, ովքեր պաշտպանել են, տվել են իրենց կյանքը մեր հայրենիքին, ես նվիրում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր հայրենասեր են և չեն մոռանում իրենց հայրենիքը և անում են ամեն ինչ, որ հայրենիքը միշտ, միշտ ամուր լինի և անպայման։ Ես ուզում եմ ասել, որ շատ, շատ, շատ եմ սիրել, քանի որ մեր ընտանիքում հնչել են նրա երգերը և մենք նրան չենք մորանա, նա մեզ հետ չի, բայց մենք նրան սիրում ենք, Օֆելիա Համբարձումյան։ Այդպես մոլոր հերիք կայլես, բավել ուրու գլխի կոր կայլես, կանգնիր նորից ունա։
Հող մեր դարը անսովոր է, սխալները հին ու նոր են, ճանապարհը դի է զերք է անսահման։ Թող որ կյանքը ակնթարթ է, խենթ կատակ է կամ հեքիաթ է, և Աստծո սիրո պարգև է հավիտյան։ Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկանացյալում որոշվում է, մենք դարի ճամփորդն ենք վարկյանի ալքա։ Մենք մեր գարնան համբույները հիշում ենք, և մեր աշնանցի ածանը անցնում ենք, մեր հոգու կտակն է ապագա։ Թող մեր դարը անկատար է, ամբողջները խելագար է, իսկ անհատը առեղծված է մնացել։ Թող մեր դարը կամակոր է, թող տկար է, թող հզոր է, երկնքի փոքրի գաղտնիքն է առասպել։ Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկանացյալում որոշվում է, մենք դարի ճամփորդն ենք վարկյանի արքա։ Մենք մեր գարնան համբույները հիշում ենք, և մեր աշնանցի ածանը անցնում ենք, մեր հոգու կտակն է ապագա։ Չատև է, թող անմեղ է, կամ ահեղ է, ցանկության երբ նահատակ է և դահի։ Մեր բեմի չնչին անցորդ է, հարազատ և անձանալդ է, և հրաշք է, ինչպես կյանքը և հոգին։ Թող աշխարում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկանացյալում որոշվում է, մենք դարի ճամփորդն ենք վարկյանի արքա։ Մեր հոգու կտակն է ապագան։ Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկանացյալում որոշվում է, մենք դարի ճամփորդն ենք վարկյանի արքա։ Մենք մեր գարնան համբույները հիշում ենք, և մեր աշնանցի ածանը անցնում ենք, մեր հոգու կտակն է ապագան։ Մեր հոգու կտակն է ապագան։ Մերսի։ Sona Rubinian. Agandamo
որ երկիր, սևական ռույա, իմ քույրիկը հմայիչ Ռոզա Ֆիլբեր, շատ սիրելի արփի, իմ փոքրիկ ընկեր Նանուլի, եվ իհարկե անկրկնելի Սոնա, մեր Արմենիա, սիրում եմ ձեզ բոլորին, շնորհակալություն մշակույթի նախարարությանը, շնորհակալություն այս դահլիճի տնօրինությանը, շնորհակալություն Ասուն և ձեզ բոլորին, շնորհակալ եմ!